Սիրելի երեխաներ, այսօր իմ աղջկաս տասը, վերջի տասը, պարահանդես անդարումն է, որը իրեն համար պիտի ընթերցեմ և ցանկացա, որպիսի ձեզ համար էլ այն օգուտ բերի և հիմա որոշեցի, որ այս դասընթացը նկարեմ և տեղադրեմ մեր ալիքում։ Ինչքան հասցրեցի, ինչքան կարողացա, անպայման ես դասերը կտեղադրեմ, որպեսզի այդ ծնողները, որոնք դժվարանում են երեխաների կողքին նստեն, ժամանակ չունեն, աշխատում են, ծանրաբեռնված են եւ այլն, կարողանամ նաեւ ձեր երեխաներին էլ նորից եմ կրկնում, ինչքան որ կարող եմ օգտակար լինել։ Հիմա պարզապես ես աշխատում եմ ճիշտ կարտալ սովորեցնել իմ եւ ձեր երեխաներին։ Իսկ այժմ երեխաներ, կարտում ենք պարահանդես անտարում, ըստ Լեդա Միլևայի։ Աշունը մտավ սոսիների անտարն ու ներկեց բոլոր տերևները։ Անտարը թեղին կարմիր ծիրանի վառ զգեստներ հագավ։ Ամռանը քուն մտած հովերը զարթնեցին, վերցրին իրենց սրինգներն ու նվագեցին, տերևներն ուրախությունից ծապ տվեցին և պարեցին։ Սրինգների նվակն աշխույժ էր ու զրնգուն, նուրբ ու պարակ կոթերով տերևները հեշտությամբ պոկվեցին ու հովերի հետ թրջկոտեցին։ «Մենք հիմա ինչ անենք»՝ հարցրին տերևները։ «Դու» պատասխանեցին հովերն իրենց սրինքներով։ «Չհասկացանք, այսօր մեր պարահանդեսն է լինելու, տեսնենք, ուրենիներն արդեն ոսկե զոծել են իրենց մազերը, այն ջահել կաղնին հագել է կարմիր զգեստը, նույնիսկ մասրենին հասցրել է զարդարվել. Գնանք, պարահանդես է, գնանք»։ Տեսեք, այստեղ պատրաստվում են պարահանդեսի։ Այդպես նվակում էին հովերը, իսկ տերևները, գեչու վառ տերևները պտտվում էին, հա պտտվում, պարում էին ու թրջկոտում։ Ով կարող էր նրանց կանգնեցնել, չէ՞ որ պարահանդեսին հրավիրված։ Սիրելիներ, եթե դուք դժվարանում եք կարտալ այս տասը, պարզապես մի քանի անգամ կարտացեք ինձ հետ, սիրելի երեխաներ, և ձեզ մոտ էլ կստասվի վառ կարտալ։ Այսքանը, մնացեք մեզ հետ, հետևեք մեր ալիքին, իսկ ես ինչքան հնարավոր է կաշխատեմ կարտալ ձեզ համար, իմ աղջիկս ևս կկարտա այս դասընթացները ձեզ համար։ Բաժանորդակրվեք, ովքեր բաժանորդակրված չեն, կիսվեք նաև այն երեխաների հետ, ովքեր դժվարանում են վառ ընթերցել։